Շնորհակալություն, պարոն քաղաքապետ, ըստ էության նոյեմբերի 1-ից ուժի մեջ մտած գործընթացը ամբողջական հանրային տրանսպորտի համալիր բարեփոխման ծրագրի մաս է, միասնական տոմսային համակարգի ներդրման մաս և ընդհանուր առմամբ ուղղված է գլխավորապես ավելի թափանցիկ դարձնելու հանրային տրանսպորտի ոլորտում ուղևարձի վճարման և նաև ընդհանուր առմամբ մեր քաղաքացիներին քաղաքակիր ձևով, որը ամբողջ աշխարհում արդեն վաղուց ընդունված է, հանրային տրանսպորտից օգտվելու գործընթաց ապահովելու համար։ Արձանագրումներից առաջինն այն է, որը կուզեմ նշել, որ ուրբաթ օրվադրությամբ, երբ շատ քաղաքացիներ օբյեկտիվորեն դրտեղեկացված չէին համակարգի գործելու տրամաբանության մասին, այնուամենայնիվ օրական հասույթը, որը վերջերս արձանագրել էինք բավականին նախորդ ժամանակահատվածի համար, բարձրացում պահպանվել է, իսկ շաբաթ և կիրակի օրերին համապատասխանաբար 5 և 4 միլիոն դրամով ավելացել է։ Այս պայծառությամբ արձանագրումը դա է, իհարկե, որպես մեծ համակարգ, որը նոր է ներդրվում, չենք խուսափել նաև որոշակի խնդիրներից, նաև տեխնիկական խնդիրներից, որը մենք և մեր լրատվական ծառայությունը անընդ մեջ մոնիտորինգ է անում և կամաց-կամաց դրան ենք լուծում տալիս։ Նաև մեր քաղաքացիներին եմ ուզում ճիշտ ասած շնորհակալություն հայտնել, պարոն քաղաքապետ, առիթից օգտվելով, որովհետև այն պատկերը, որը մենք այս 3 օրվա ընթացքում տեսնում ենք, ինձ հուշում է, որ այն բոլոր հաղորդագրությունը, որը մենք իրականացրել ենք մեր հանրության հետ, հանրությունը ըմբռնել է և մեր հետ հավասար քայլում է սուղությամբ և բարեփոխումների իրականացմանը կողմ է։ Նաև ուզում եմ ամեն դեպքում որոշ թերությունների համար մեր հանրությունից ներողություն խնդրեմ և վստահեցնեմ, որ մենք 24/7 ռեժիմով աշխատում ենք, որ օր առաջ անգամ այդ փոքր թերությունները չլինեն, բայց նաև հորդորում եմ, որպեսզի չդադարեն ակտիվ դրանց մասին մեզ տեղեկացնել և այսպիսի համակարգի ներդրումը հավատացած եմ, որ հնարավոր է միայն համայնքային իշխանություն և քաղաքացիների ակտիվ համագործակցության արդյունքում։ Դերևս այսքանը։